Մարդիկ սպասում են, բոլորը սպասում են, նրանք չեն լացում, չեն տխրում, լուր սպասում են, չեն պայքարում, ամեն ինչին կողմ են, իսկ ինչին դեմ են, լուր, լուր դժգոհում են, նստած իրենց տանապահում մի անկյունում, նրանք գովաբանում են այն փոքրաթիվ համարձակներին, ովքեր ազատ են, ովքեր ուզում են ինչ-որ բան փոխել, ովքեր տանում են նաև լուր մարդկանց բաժին ընկած փորձություններ ու ովքեր անպայման ինչ-որ բան փոխելու են, բայց լուր մարդիկ հոգու խորքում ենթագիտակցորեն գիտեն, որ գալու է մի օր մռայլ, գորշ մի օր ու իրենցից տանելու են ամենավերջին պատառը ու ստիպելու են լռել, ու այդ ծանր լռության մեջ կախվելու է լոք մի հարց. Ինչու? Ինչու այսպես եղավ? Ինչու? Որովհետև ետ պետք էր դուրս գալ փողոց, պայքարել, դու տանը լուր սպասում էիր.